Արարատ Խանդոյանը Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դահլիճից ազատ է արձակվել։ Հիշեցնենք, որ նա բերման էր ենթարկվել 2016 թվականի հուլիսի 20-ին Խորենացի փողոցից ՊՊՑ գնդի գրավման դեպքերից հետո։ Արարատ Խանդոյանին մեղադրանք էր առաջադրվել քրեական օրենսգրքի 225-րդ հոդվածով զանգվածային անկարգություններին մասնակցելը, որում և մեղավոր էր ճանաչվել, դատապարտվել 3.5 տարվա ազատազրկման։ Արարատ Խանդոյանը պատիժը կրում էր Արթիկ քրեակատարողական հիմնարկում։ Անա Արթիկ ՀԿ-ի դատապարտյալ։ Արարատ Եզնիկի Խանդոյանին պայմանական վաղաժամկետ ազատել Երևան քաղաքի կենտրոն և Նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանրության առաջադրյալի դատարանի 27/06/2017 թվականի դատավճռով ազատազրկման ձևով նշանակված պատժի մնացած մասի 1 տարի 6 ամիս 5 օր կրումից։ Արարատ Եզնիկի Խանդոյանին նկատմամբ սահմանել փորձարար շրջան պատժի չկրած մասի չափով և արգի նկատմամբ վերահսկողությունը դնել արտադրության նախարարության համապատասխան ծառայության վրա։ Արարատ Եզնիկի Խանդոյանին անապահ ազատ արձակել դատական նիստերի դահլիճում։ Որոշումը կարող է բողոքարկվել վերաքնիչ քրեական դատարան, հրապարակվել պայիս 10-օրյա ժամկետում։ Դատավոր Միսակյան, դատական նիստը հայտարարում փակված է։